հենց հիմա կադրը կարող եք ստոպ տալ ու փորձել կոմենտներում գուշակել, թե ով կա այստեղ։ Իրականում մի քիչ երևում է, բայց դաղալություն չանեք։ Ես այստեղ ունեմ երեք հերոս, որոնցից ամենաշատը սպասել եմ մեկին։ Օպ։ Հիշում եք, որ ասում էի կա անիմե, որի մեջ շատ են արյունոտ կադրերը, որի մեջ շատ են վախենալու կադրերը, բայց ես իրան շատ եմ սիրում։ Այ էս այդ անիմեից է ու էս անիմեի երևի թե չեմ ուզում սփոյլ անեմ, բայց գլխավոր հերոսներից է։ Դետալներով լի է իր հերոսը։ Եթե հիշում եք, մենք ունեինք, հետո ունեցանք այս հերոսին։ Հիմա ունենք այս հերոսին։ Պետք է սպասենք վերջին հերոսուհուն։ Tokyo Ghoul-ը իմ ֆավորիտ անիմեներից է, ես իրեն նայել եմ շատ վաղուց, շատ սիրել եմ, վերջին սեզոնն էլ եմ դիտել այն ժամանակ, երբ ինքը նոր է դուրս եկել, դրանից երևի արդեն երկար տարիներ են անցել, նույնիսկ չեմ հիշում երբ է եղել, բայց ես դեռ էս անիմեն սիրում եմ ու ընդ որում հավաքում եմ իր հետ կապված ֆիգուրկաներ։ Tokyo Ghoul։